Պատերազմ, թե հողերի վաճառք։ Ամեն մի հարց ունի մեկ պատասխան, այս ֆիլմը շատ կարճ ֆիլմ եմ պատրաստել, որպեսզի հասկանաք, թե իրականում ամեն մի մանդրոկ ինչպես կարելի է դա մանդրոկ համարել, եթե դա մեծ հարց է։ Օրինակի համար 16 թվականի, երբ որ Սերժ Նարիմանովը հողերը հանձնել էր 800 հեկտար, այդ ժամանակ երկիրը պատերազմի ճգնաժամի մեջ, ինքը ամեն օր գնում էր Լևոն Տեր-Պետրոսյանի տուն շախմատ խաղալու։ Հենց այդ ժամանակ նաև նրանց կապի մասին ասացի, որ Լևոնն է այս ամենի գլուխ գործոցը իր ջհուդ կնոջ հետ միասին, և այժմ էլ Հայաստանում կատարվում է նա, ինչ կատարվեց 1915 թվականին։ Շատ կարճ դիտարկում ենք այս ամենը, նորից բացատրեմ այսքան տեղը, քանի որ մի քանի հոգի հարց են տվել կոնկրետ խոսելու, բացատրեմ։ Անգլիացիք կատարում են շատ իրենց կարծիքով խիտրի քայլ, այսինքն ճարպիկ քայլ, բայց այդ ճարպիկ քայլը ինձ համար դա միևնույն է, ինչ քայլ էլ կատարեն, եթե ինչ-որ տեղ սխալ են կատարում, ապա անմիջապես դա նկատում են։ Ավելի պարզ ձեզ ասեմ, 14 տարեկանից մինչ օրս ես միայն հետևում եմ Անգլիայի թագուհու կատարածները, աշխարհում ինչ կատարվում է և ինչու համար է դա կատարվում, բացի դա 3 միլիոն տարի ինչ է տեղի ունեցել այս աշխարհում։ Իսկ այս հարցը փոքրիկ հարց է ինձ համար, և ներկայացնեմ նորից. Ստալին, Հիտլեր և Նիկոլ։ Ինչպես նշեցի, Ստալինը Անգլիայից վերադարձավ և նրան տեղավորեցին Լենինի փոխարեն։ Լենինին, նրա գործընկեր, ոչ թե կինը, գործընկեր, որը հետևում էր Լենինին, սխալի դեպքում վերացներ, և Լենինը վերջում հասկանալով, որ շատ մեծ սխալ է կատարում, Կրուպսկայան նրան վերացրեց և Ստալինին անմիջապես տեղադրեցին նրա փոխարեն։ Կիրովը հաղթել էր մի քանի ձայնով, բայց Ստալինի ասացի, կարևորը նա չէ ով է հաղթում, կարևորը նա է ինչպես են հաշվում։ Բայց անգլացիք հասկանալով, որ սովետական միությունում ԿԳԲ-ն և այլ ծառայություններ անընդհատ պետք է հետևեն Ստալինին, դրա համար Ստալինին նրանք տվեցին այսպիսի մի փոքրիկ կարծես խիտրի քայլով հրահանգ, թե ինչ է տեղի ունենալու հետագայում։ Մինչև այդ նա հրահանգ էր ստացել, որ պետք է սովետական միության սամմանի զորքերը մեկ ամսով զենքի մաքրում կատարեն։ Մինչ այդ Ստալինը լեհերի 20,000 զինվորական բարձակարգ զինվորականների մորթեց, եթե լավ հիշում եք, լեհական ինքնաթիռը, որը Սմոլենսկի մոտ ցած ընկավ, հենց նրանք եկել էին նրանց շիրիմներին։ Ինչի համար մորթեց, որպիսի գերմանացիք առանց կորուստների Լեհաստանում դնեն վառարանները և ժողովրդին սկսեն վառել։ Քանի որ Անգլիային պատերազմ ասածը պետք է նրա համար, կամ մեկի տարածությունը տա մյուսին, միևնույն ժամանակ ցանկացած պատերազմ և կորոնավիրուսի դեպքում նույնպես, որպեսի մարդկությունը կրճատի երկիր մոլորակում։ Եվ այդ պատերազմում մենք ինքներս գիտենք 70 միլիոն չհաշած կանտուզիա և տարբեր վնասվածքներով կիսամարդիկ, որը բավարարում էր Անգլիային, ինչպես միշտ։ Եվ պատերազմի այդ ծանր օրերին
Սովետական միությունում է հայտնվում Վոլֆ Մեսինգը, իբր Լեհաստանից, բայց վաղուց արդեն Անգլիայում ստացած իր հրահանգները, և իբր Վոլֆ Մեսինգը Նաստրադամուսի նման կարողանում է գուշակություններ անել, մարդկանց աչքերին նայում են, նրանք շփոթվում են եւ այլն եւ այլն։ Այդ ամենը կազմակերպած նա սովետական զորքի հետ հանդիպելուց, երբ որ նրան զինվորը հարցնում է, ասում է, երբ է տեղի ունենալու պատերազմում Բեկում, հնարավոր է դա թե ոչ, նա իբր մտածում եւ ասում 43 թվականի, կարծեմ հուլիսի 7-ին, թե օրը կարևոր չէ, այս ինչ օրը տեղի կունենա Բեկում։ Այդ լուրը ասնում են նաև Ստալինին, որ այդպիսի մարդկա իբր Ստալինը չգիտի, որ նրա հետ պետք է հանդիպի, և նրա հետ հանդիպման ժամանակ նա նորից կրկնում է նույնը, որ այդպիսի բան է տեղի ունենալու, իբր նրան տալիս են մի սուտ թուղթ, որով նա պետք է Ստալինի մոտից իջներ, այդ զինվորները նույնպես պայմանավորված, և նա կարողանում է դուրս գալ, նորից վերադառնալ։ Իբր դրանով Ստալինը մյուսներին համոզեց, որ Վոլֆ Մեսինգը իբր Նասրադամուսի նման գուշակ է և կարողանում է մարդկանց վրա ազդել, հասկացել են։ Դրա համար այս վախկոտ կենդանին Ստալինը չփախավ Նովոսիբիրսկ Կրեմլի աշխատողների մնացածի հետ և մնաց Մոսկվայի մետրոներում։ Ահա այն գաղտնիքը, թե ինչպես են լրտեսները ստանում իրենց հրահանգները։ Դուք երբեք կյանքում չեք էլ մտածի, որ Ստալինը դա անգլիական լրտես է և ինչպես է ստացել իր հրահանգները։ Այժմ դիտարկենք Ադոլֆ Հիտլերին։ Ադոլֆ Հիտլերը իր առաջի սիրուհուն, այստեղ և Ստալինը և Հիտլերը ընդհանրապես շանս չունեին երկրի ղեկավար լինելու, հատկապես Հիտլերը 10,000-ից 1% ուներ, որպեսի կարողանար դառնալ։ Անգլիացիք այդ ճարպիկ խաղը նույնպես կատարեցին, և երկուսն էլ ցինիկ արտահայտություններով, հպարտ արտահայտություններով, ինչպես դուք նկատում եք Նիկոլի մոտ, այսօր սա է ասում, վաղը մի այլ բան, դա անգլիական խաղի ձև է, թե ինչպես ազդի ժողովրդի վրա, և ժողովուրդը սկսում է պուպուլ ուտել։ Հիտլերը ցած գցելով իր առաջի սիրուհուն վերցնում է Էվա Բրաունին, որը ֆոտոնկարիչ էր։ Այստեղ պետք է ուշադրությունը դարձնել, ինչու նա առաջի սիրուհուն գցեց պատուհանից և վերցրեց երկրորդին ֆոտոնկարիչ։ Այսինքն, որպեսի Գեստապոն և գերմանական ծառայությունները չհասկանային, որ Հիտլերը անգլիական լրտես է, նրանք Ան Բրաունը գնում է ինչ-որ մի պարկ, այնտեղ ինչ-որ մի շենք է նկարում, շենքի պատուհան, որտեղ գեղեցիկ ծաղիկներ է դրված, նախորոք Աննա Բրաունը իմանալով, որ պետք է այս ամսի այս օրը գնա այսինչ տեղը, կամ շաբաթական ամեն օր պետք է գնա այսինչ տեղը, և մի նկարել այդտեղ նկարի։ Եվ հենց այդ տանը անգլիական լրտեսները դնում են ծաղիկներ վազոնի մեջ, բացի դա նաև պատուհանի վարագույրների ձևից, պատուհանը բաց է թե պակ, այդպիսով Աննան կատարում է ֆոտոնկարները, իսկ Հիտլերը արդեն հասկանում է, որ Անգլիայում իբր մարախուղ է, պետք է հարձակվել, ոչնչացնել կոմունիզմը և հարձակվի սովետական միության վրա։ Հա թե ինչպես էր Հիտլերը ստանում իր հրահանգները, որ պահին ինչ անի։ Եվ Հիտլերը և Ստալինը չգիտեին իրենց հետագա ճակատագիրը այդ պատերազմում։ Միայն Ստալինը իմացավ Վոլֆ Մեսինգից 43 թվականին, և Հիտլերը, ինչպես նաև Նապոլեոնը, իրեն զգաց խաված, քանի որ ինքը պետք է լիներ մի մեծ տարածության տեր, թեկուզ Անգլիայի լրտես, բայց վերջում հասկացավ, որ իրեն անգլիացիք խաբել են։
Ստալինը ուրախ էր դրանից հետո, բայց չհասկացա, որ 53 թվականին հենց իրեն թունավորեցին անգլիական լրտեսներ Խրուշչովը և մի քանիսը։ Այժմ անդրադառնալ Նիկոլին և Աննային։ Այստեղ ինչ է կատարվում։ Նիկոլին ԱՄՆ-ի հատուկ ծառայությունները, որոնք զբաղվում են այն գործով, որպեսի տվյալ երկրում քանդելով դնեն իրենց մարդկանց և այդ երկրի բնակիչ ինչ-որ լկտի ոչ հավասարակշռված, ոչ ազգասեր մի լպիրշի դնեն, որը կարող է շատ էժան գնով վաճառել, քայքայել այդ երկիրը, չհասկանալով, որ երկիրը դա բոլորինն է, իրենը չէ։ Եվ այս վաճառված Աննասունը, Նիկոլ Փաշինյան և Աննա Հակոբյան հլուհնազանդ կատարում են Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան հրահանգները։ Ինչպես է դա կատարվում։ Ինչպես շատ 18 թվականի ֆիլմերից մի քանիսում նշեցի, 4 երեխաների տեր այս երկու տականքները, որոնք հազիվ հաս լոբի մաքրելով մի կերպ իրենց ընտանիքը պահում են։ Անգլերեն և ռուսերեն սովորելը շատ թանկ հաճույք է, որտեղից Նիկոլին այդքան է և ինչ էր պետք, որպեսի սովորեր անգլերեն և ռուսերեն։ Ռուսերենը թողնենք մի կողմ, անգլերենը ինչ էր նա սովորում, նույնպես ռուսերենը չթողնենք մի կողմ, որովհետև ռուսների այդ խոսակցությունում կարող է նա ռուսներին ասի ռուսների ցանկացածը, իսկ մեզ հայերիս ասի, որ չեմ հասկացել, նույնը անգլերենով, բայց նպատակը նա է, որպեսի նա Միացյալ Նահանգների 1200 հոգեանոց դեսպանատնից ստանա հրահանգներ, և այդ հրահանգները հլուհնազանդ կատարի, մարդկանց մի մասին շեղեն, որ դա Սորոսն է, թեպետ Սորոսականները Հայաստանում 740-ից ավել կազմակերպություններ կան Սորոսական, և այդ Սորոսական կազմակերպությունները Նիկոլին դարձրեցին Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Այստեղ հարցը նախորդ ֆիլմում կա, երկար է ֆիլմը, որպեսի կարճ խոսեմ, Սերժ Նարիմանովին հրամայելով, որ պետք է հողեր հասնես, Սերժ Նարիմանովը հրաժարվեց դրանից միայն 800 հեկտար, և նա դառնալով վարչապետ նորից ստիպեցին, կամ պետք է տաս, կամ պետք է դուրս գաս։ Նարիմանովը ընտրեց դուրս գալը, դրա համար ասեց Նիկոլը ճիշտ է, ես սխալ, այսինքն Նիկոլը իրեն տերերի համար ճիշտ է, նա հող հանձնող է, իսկ Նարիմանովը երբեք այդ քայլին չի գնա, հասկանալով, որ հայերը որտեղ էլ լինի կգտնեն և կգնդակահարեն, թեկուզ 100 միլիարդ գումարել ունեն։ Այստեղ Նիկոլ Փաշինյանը վերցնում է իր վիզը այդ ամենը և փշաքաղվում, և նրան Թիբիլիսիում տալիս են 642 միլիոն ԱՄՆ դոլարի չեկը, որ այդքանը քոնն է։ Խելագարված երկու ամուսինները սկսում են քանդել, ավիրել Հայաստանը 2018 թվականից, բայց մինչև այդ Նիկոլին արդեն Լևոն Տեր-Պետրոսյանը նրան դարձրել էր ստրուկ, դարձրել էր կոմիկ խեղկատակ, որին պետք էր դնել այդ ղեկին։ Նախորդ ֆիլմը գրգոնություն չլինի, Լյուդմիլա Տեր-Պետրոսյան, Լևոն Տեր-Պետրոսյանի կինը, բայց բոլոր Հայաստանում գործերի նստած մարդկանց կնքամայրը, որը իմանալով, որ Աննա Հակոբյանը նաև ջհուդ է, կազմակերպելով Նիկոլ Աննա Հակոբյան այդ զույգի ամուսնությունը, Նիկոլին գցեցին տակարտը, և այս Աննասունը այսօր հանձնում է Արցախի հողերը լկտի ձևով, և նրան օգնում է հայերին չսիրող
Եվ ընդհանրապես շատ հայերից ատված եւ հայերի նկատմամբ զզվանքով տրամադրված Աննա Հակոբյանը կատարում է գլխավոր դերը եւ այստեղ ճիշտը կլինի այսպես. Այսինքն իրականում Աննա Հակոբյանն է ղեկավարում, Նիկոլը միայն նրան օգնում է։ Ինչու է այդպես։ Իրականում վարչապետ է Նիկոլ Փաշինյանը, եթե գնդակահարել, պետք է գնդակահարել Նիկոլ Փաշինյանին ազգադավության պետական դավաճանության համար։ Աննա Հակոբյանը որպես կին կվերցնի իր երեխաներին կգնա։ Ըստ հրեական ջհուդական այդ բոշեական օրենքների, այդ երեխաները ջհուդ են, նույնը Աննա Հակոբյանը։ Նրանց Նիկոլը պետք էր որպես սերմնացա, Նիկոլ իր սերմները ցանեց, Նիկոլը կատարեց Սիոնի ցանկությունը, ինչպես նաև ամենակարևորը Անգլիայի ցանկությունը, հողերը հանձնեց, Աննան կհեռանա, նրա համար ի տարբերություն Նիկոլը, թե Պողոսը, թե Պետրոսը։ Ամբողջ ճշմարտությունը, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Եվ Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը մնացած ազգային ժողովի և Նիկոլի մինիստրների կնքամայրը լինելով, բոլորին պատրաստեց, առողջապահության մինիստր, կրթության մինիստր, ազգային ժողովի պետ և այլն, նախագահ և այլն, այդ բոլորի կնքամայրը Լևոնիկին Լյուդմիլա Տեր-Պետրոսյանն է։ Եվ այս զույգը ինչ է կատարում։ Նիկոլը չէր կարող որպես վարչապետ առաջին գից գնալ, դրա համար Աննա Հակոբյանի բլեֆը, իբր նախ մարզվում է այ աղջիկների հետ պատրաստ լինելու սահմանին և այնքան հիմար է այս ոչլոտ կենդանին, չի հասկանում, որ հայերիս մեջ կան մարդիկ, որոնք կհասկանան և ամբողջ ազգն է մեզ համար կարևոր մեր հողը և կլուսաբանեն այս ամենը, իբր այստեղ պատրաստվեց, հետագայում էլ գնաց Արցախ դիրքերը նայելու։ Այս ամեն կատաղերգությունը ինչի համար էր։ Աննա Հակոբյանը լինելով այստեղ, թեկուզ Աննայի հեռախոսը բավական է և նրա վրա տեղադրելով S ու 16 սարքը, դա ամերիկյան մի սարք է, որը գրեկ Վոլֆն է գտել, որը կարողանում է ցանկացած տեղանքում ամեն մի քառակուսի մետրի և կառուցելով տեղանքը ամբողջությամբ տալիս է տեղանքի կոորդինատները և ինչպես է դասավորված և այնտեղ ինչքան մարդ կա և այլն։ Այդ ձևով Աննա Հակոբյանը հայ-ադրբեջանական սահմանին գտնվող Մովսես գյուղի բնակիչների հետ շփվելուց հետո կմեկնի մարտական դիրքեր։ Ահա թե ինչու մեր մարտական դիրքերը ընկան Հադրութը և մի քանի քաղաքներ, ես շասեմ որոնք են, որպեսի դուք հետագայում կամ այս ֆիլմը դիտելիս չսկսեք այլ բաներ մտածել, բացի հայկական լրատվամիջոցները, գրեք և յութուբում կգտնեք և ադրբեջանական, և ռուսական, և անգլիական, և ամերիկյան, և ֆրանսիական, և եվրոպական, և աշխարի տարբեր երկրների ցուցադրած իրական ֆիլմերը, թե որքան հող են այսօրվա դրությամբ Աննա Հակոբյանի տված նակոլկայով արդեն ադրբեջանցի գրավել, ոչնչացնելով մեր 5000-անոց սերմնացան տղաներին։ Այսինքը, եթե մի մասը նրանց ծանր հիվանդ է, ապա արդեն նրանք զինվոր չեն։ Դրա համար ես ասում եմ, Աննա Հակոբյանը ինքը իր ձեռքերը և իր աչքերը ընդհանրապես ինքը առնոտ է, Արնախում կենդանի է, հենց սա է ամենագլխավորը և հենց սա է այս ամենը արել, սրան չպետք է թողնվի, որպեսի Հայաստանից փախչի։
Եվ այսօր արծրուն է, եւ բոլորը սուտ են խոսում, սուտ են խոսում, եւ սուտ են խոսում նաեւ գեներալները, քանի որ տվել են տարածություններ, գեներալներին ստիպում են լռել, իսկ արծրունը արդեն չգիտի ինչ խոսի, եւ այստեղ հայ ազգը պետք է ոտքի կանգնի. 5000 զոհեր եւ ծանր վիրավորներ, նրանց ընտանիքները, եթե հաշվենք 4 հոգի 20000 մարդ, 20000 ամեն մեկը իր ընկեր, նաեւ երկու կոմի բարեկամներ եւ այլն, որ հավաքվեն, 50000 մարդ կհավաքվի, 50000 չի տեղավորվի մեր հանրապետության հրապարակում, պետք է դուրս գալ, ոստիկաններին էլ ոտնատակ տալ, այդ սրիկաները չեն հասկանում, որ հենց իրենք են կորցնում իրենց հայրենիքը, վերջին գնդակահարվողներն իրենք են, եւ այս երկուսին բռնել բերդն է դել, իսկ սրանց բացահայտումը բացարձակ, կարող եմ ես կատարել վերադառնալով Հայաստան։ Հա, նաև այն հարցին, ինչու չեմ ես գալիս շատ բաներ Հայաստանում կատարում։ Ես չեմ սիրում գլխով պատին խփել, եթե Հայաստանում մնացածը պատ են, չեն հասկանում, թե ինչ է կատարվում, ինչ պետք է արվի, եկա միայնակ ինչ եմ կատարելու։ Այդ նույնը 93-94 թվականին եմ ասել և նորից նույն բանը կրկնում եք այսօր։ Նիկոլ, մինչև 2 տարվա զորացրվածների հավաք է կատարում։ Խնդրեմ, կարող եք ստուգել ամսի 7-ին, 8-ին, ինչու մինչև 2 տարվա։ Սա նույն 1915 թվականի ցեղասպանությունն է, եթե մեր կրվող տղաները արդեն մահանում են կամ անհետ կորչում, որը նաև հետևից գնդակահարում են կամ կոորդինատներն են տալիս մեր զորքի ադրբեջանական այդ անօթաչուներն են ոչնչացնում, մնալու են ծերերը 50-ին մոտ մարդիկ և 50-ից բարձր և կանայք և փոքր երեխաները։ Ահա թե 15 թվականի կրկնությունը ինչպես է Նիկոլը կազմակերպում։ Այս միայն մինչև 2 տարվա զորացրվածների հավաքի համար Նիկոլին անմիջապես պետք էր գործից անել և տեղում գնդակահարել։ Ինչու է ռմբակոծվում Արցախը, դիտեք օտարի ֆիլմեր, կհասկանաք, որ Արցախի համարյա բոլոր մեծ քաղաքները ավիրված են, մարդիկ փախել են տուն, տեղ, մեքենա և ամեն ինչ թողնելով։ Նիկոլի հեռուստատեսությունը և ինֆորմացիան սուտ է խոսում, իսկ հայը միայն ռմբակոծվում է, հայը ռմբակոծվելու համար է, այս արդեն, այս 3 հարցերը եթե դիտարկեք, Նիկոլը անմիջապես պետք է կանգնի հայոց դատի առաջ և տեղում գնդակահարել։ Այժմ բացադրեմ նաև վաճառքը, ինչու է Նիկոլը վաճառում։ Այստեղ, որպեսզի բոլորը լավ հասկանաք, Ադրբեջանին ոչ թե պետք էր այդ գրաված տարածությունները կամ Արցախը կամ այս ամբողջը, ադրբեջանցիներին պետք է այս մասը, դա է իրանց հարկավոր, ուրիշ ոչինչ ադրբեջանցիներին հարկավոր չէ։ Ահա, այսպես, սա է իրենց հարկավոր, որպեսի մեծ թուրան կառուցվի, իսկ ինչ է Անգլիան թույլ տալիս, որպեսի ադրբեջանցիք մեծ թուրան կառուցեն։ Բացադրեմ, երբ որ Չինգիս խանին անգլիացիք ստեղծեցին և իպր նա եկավ այսպես ամբողջը գրավեց մի վարկյան, Չինգիս խանը այսպես գրավելով եկավ, այս ամենը մի գուցե ավելի մեծ, չեմ ուզում ներկայացնել կամ դիտել որքանը, քարտեզով ցույց տամ, այստեղ նպատակը անգլիացիների Չինգիսխան ստեղծելու ինչն էր։ Ամենամեծ նպատակը անգլիացիների, որպիսի մետաքսի ճանապարհը առհավետ փակվեր, հայերը և մյուս ազգերը Հնդկաստան և Չինաստան էին գնում և զարգանում էր
այստեղ եւ առևտուրը եւ կապայ երկրների մեջ։ Դրա համար Պակիստան, Աղվանստան այդ արանքում դրված մինչ օրս այդ խայտառակությունները նրա համար է, որբիսի մետաքսի ճանապարհը ընդհանրապես չբացվի։ Իսկ ռուսները, չինացիները, իրանցիները ձգտում են բացել մետաքսի ճանապարհը։ Դրա համար անգլիացիք կստեղծեն մեծ թուրան, այսինքն կտան այսպիսի մաս. Թուրքիային կտան այսպիսի մաս. Այսպես Հայաստանով նույնիսկ կարող է նաև Աղվանստան, Պակիստանը նրանց միանա, և խնդրեմ, թե գուս Ղազախստան և այլն այսպես, և չկա այլևս մետաքսի ճանապարհը, նպատակը միայն մետաքսի ճանապարհն է, դրա համար պետք է հրաժարվեն և Ռուսաստանը, և Չինաստանը, և Իրանը, և Հայաստանը մետաքսի ճանապարհի գաղապարից։ Մարդիկ, որոնք աշխարհի տերն են, ստեղծում են 12-13-րդ դարերում, որպեսի մետաքսի ճանապարհը փակեն, և դուք ուզում եք այսօր նորից բացեք, թռչելով ձեր թագավորի գլխից ամբողջ ճշմարտությունը, և դրա համար Նիկոլը պետք է հողեր հանձներ, և Նիկոլ Աննա այս խայտառակ զույգը, որի գլխավորը Աննա Հակոբյանն է, այսօր վաճառում են ոչ միայն Արցախը, ոչ միայն Արցախի ժողովրդին դարձրեցին քոչվոր, և փախստականներ կլինեն 100,000-ներով Հայաստանում, այլև Հայաստանի ժողովրդին, և Սյունիքը պետք է կտրեն տան նրանց։ Դրա համար այս լկտիները, Նիկոլ Փաշինյան կոչվածը հայտարարեց, որ չի դուրս գա գործից, և ռուսները ճիշտ գնահատում են, կամ դուրս կգաս, մենք կօգնենք Հայաստանին, կամ խոստացել ես տուր հողերը, արդեն բաց էի բաց, բոլորը խոսում են, իսկ Հայաստանում դեռ քնած են, չհասկանալով, որ ահա այս սրիկան է Հայաստանի այսօրվա ղեկավարը, իսկ այս ոչխարը կատարողը, որին պետք է մորթեն ջհուդները հող հանձնելու համար, և այս սրիկան կփախչի Հայաստանից։ Այսքանը, դրա համար պետք է հայ ազգը որքան հնարավոր է այսօր վաղը ոտքի կանգնի, այլ ճանապարհ մենք չունենք։